Ֆորտունայի եթերում կիրակնօրյա մոլորակն է, բարև ձեզ։ Եվ այսպես, մարզում ակտիվ ընթացքի մեջ են 2015 թվականին կատարված աշխատանքների հաշվետվությունները։ Այս շաբաթ մարզպետարանում դրանք ավարտվեցին և սկսվեցին մարզի համայնքներում։ Եվ այսպես, Օձուն, Հագվի և Դսեղ համայնքների 2015-ը առաջարկվող տեսանյութում։ Լոռուփող մարզպետ Արսեն Դարփինյանին Դսեղ, Օձուն և Հագվի համայնքների ղեկավարները ներկայացրեցին 2015 թվականին կատարված աշխատանքների հաշվետվությունները։ Նախ Դսեղի գյուղապետ Նորիկ Քոչարյանը փողմարզպետին ներկայացրեց, որ համայնքում ֆինանսավորվել է ջրամատար կայարման համակարգի բարելավման ծրագիրը։ Անցած տարվա ընթացքում փոխվել է 12.5 կիլոմետր, իսկ 2016-ին կշարունակվի մնացած 2.8 կիլոմետր խողովակաշարի փոխարինումը։ Համայնքապետը խնդիրներից առանձնացրեց փոխադրամիջոցների հարցը, մեծ թվով խափանված մեքենաներ չեն շահագործվում։ Հավաքանու անդամներից մեկը առաջարկեց, որպեսզի համայնքի հարակից լճերից մեկի ջրերը ինչ-որ չափով նվազեցնեն և կատարել մաքրման աշխատանքներ, որը հնարավորություն կտա համայնքում զարգացնել զբոսաշրջությունը։ Լճի ափին հնարավոր է տեղադրել տաղավարներ կամ ժամանցի ու հանգստյան այլ կենտրոններ։ Փողմարզպետ Արսեն Դարփինյանը նշեց, որ սա եզակի դեպքերից է, որ գյուղական համայնքում պետության կողմից ծրագրի իրագործման համար տրամադրվում է շուրջ 1 միլիարդ դրամ։ 1 միլիարդ դրամի պետությունը գործարան դուք դիտակ ընդհանրենը 70-քանի միլիոն։ Դուք պատկերացնում եք այդ ինչ է։ Այդպիսի համակ չկա հանրապետ։ 7% գյուղական համակ չկա։ Լավ, քաղաքային էլ։ Քաղաքային էլ չկա, քաղաքային հետաքրքրվել եմ։ Միլիարդից ավել չի կարող մի ծրագիր։ Փոմարսպետին անցած տարվա կատարած աշխատանքների հաջորդ հաշվետվությունը ներկայացրեց Հագվի համայնքի ղեկավար Հայկ Սարմալիլյանը։ Վերջինս նախ նշեց, որ համայնքի բյուջեն կազմել է 10.533.300 դրամ։ Համայնքը գրանցել է հարկերի հավաքագրման բարձր ցուցանիշ։ Համայնքներում գործում է փոստ, բուժկետ, դպրոց, որոնք ունեն մասնակի վերանորոգման կարիք։ 2015 թվականի ընթացքում կառուցվել է համայնքապետարանի շենքը, հակակարկտային կայան, վերանորոգվել են միջհամայնքային ճանապարհները, գազաֆիկացվել է 2 թաղամաս, խայնվել է շուրջ 250 կիլոմետր հովակաշար։ Չի կատարվել հողերի ոռոգում, որը մեծ գումարների հետ է կապված, նշեց համայնքապետը։ Հայկ Սարմալիլյանը նշեց նաև, որ համայնքի առաջնային խնդիրը աղբահանությունն է։ Օրվա վերջին հաշվետվություն ներկայացրեց Օձունի համայնքապետ Արսեն Տիտանյանը։ Վերջինս նշեց, որ անցած տարվա բյուջեն կազմել է 120.999.700 դրամ։ Անցած տարվա ընթացքում համայնքում ծնված երեխաների ընտանիքներին տրամադրվել է 600.000 դրամ սոցիալական օգնություն։ 2015 թվականի ընթացքում Ստեփանավան Ալավերդի հանրապետական նշանակություն ունեցող ավտոճանապարհի վերանորոգման ժամանակ միայն Օձուն համայնքի ներսում կատարվեցին ասֆալտապատման աշխատանքներ։ Ասֆալտապատվեց ներհամայնքային ճանապարհների զգալի մասը։ Ներկայումս ընթանում են համայնքի առաջին մանկապարտեզի երկհարկանի շենքի արվեստի դպրոց դարձնելու ուղղությամբ շինարարական աշխատանքներ։ 2016 թվականին պլանավորվում է համայնքի 2 դպրոցների սանհանգույցների կոսմետիկ վերանորոգում։ Փոխմարզպետ Արսեն Դարփինյանը ամփոփելով 3 հաշվետվությունների արդյունքները նշեց, որ 3 համայնքների աշխատանքներն էլ գոհացուցիչ են, ինչը նկատվում է համայնքի բնակիչների վերաբերմունքից։ Իսկ ահա սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշը Դսեղ համայնքում մեղմ ասած գոհացուցիչ չէ։ Մենք ենք գո, որտեվ ես սեփական եկամուտների հավաքագրման մասով, ծախսային մասով ամեն ինչ նորմալ է, ժողովուրդը գիտեն, կար մասնակցային կառավարումը, որը երևաց հաշվետվությունից, ժողովրդի տրամադրությունից։ Ես Դսեղից շատ-շատ դժգոհ եմ, շատ, որտեվ միակ համայնքներ, հատկապես Թումանյանի տարածաշրջանը, որը սեփական եկամուտները կատարվել է 50%-ով։ Դենս բանջ 90%-ից պակաս չունեմ, 85%-ն ամենացածր է։ Ամեն ինչ անենք ու շատ երել ենք, լավ ենք, մեր ժողովուրդն սկանան տարբեր էլ։ Ախր ես սա պատահական չէ, որ ասում սա ձեզ է հաշվետվություն, դա մեզ չի հաշվետվություն, որ շատ փոխտայեք, ավելի շատ բան արվեր։ Լոռու մարզի մյուս համայնքներում ևս պատրաստվում են տարեկան հաշվետվություններ։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Դսեղ, Օձուն, Հագվի։ Թողարկման այս հատվածում տեսանյութ Նորմետ բժշկական կենտրոնի մասին կներկայացնի Սարգիս Գոքորյանը։ Հետազոտության բարձր որակ, բազմակողմանի համակարգված ծառայությունների մատուցում և տեղեկատվության տրամադրում, հետազոտությունների կատարում կարճժամկետներում, ճշգրիտ մատակարարման շղթա, հարմարավետ միջավայր հիվանդների համար և բժշկական տեղեկատվության գաղտնիություն։ Սրանք Նորմետ բժշկական կենտրոնի հիմնական սկզբունքներն են, որոնք ապահովվում են կառույցի ստեղծման օրից։ 2016 թվականին առողջապահության ոլորտ մուտք գործած կենտրոնը կարճ ժամանակ անց մեկ քայլ առաջ մղեց Հայաստանի առողջապահական համակարգը։ Բարձր որակավորում
ունեցող բժշկական անձնակազմ բարձր տեխնոլոգիաներով հագեցած սարքավորումներ, թեստային համակարգերի վերջին սերնդի հետ աշխատանք ու որակի վերահսկողություն։ Ահա այս եւ բազմաթիվ այլ առավելություններ թույլ տվեցին կենտրոնին արագ գրավել առաջատարի դիրքը Հայաստանի բժշկական ծառայությունների շուկայում։ Նորմեդը ապահովում է միջազգային չափանիշներին համապատասխան ստանդարտներ, ինչպես նաեւ հետազոտության արդյունքների ճշգրտություն։ Բժշկական կենտրոնը 2009 թվականից համագործակցում եւ վերահսկվում է միջազգային ՔԱՊ կազմակերպության կողմից։ Սա ամերիկյան որակի արտաքին վերահսկման ռեֆերենս լաբորատորիա է, որը լավագույն երաշխիք է Նորմեդի հաճախորդների համար։ Անցած տարիների ընթացքում բոլոր տիպի անալիզների վերաբերյալ Նորմեդի կողմից կատարված հետազոտության արդյունքները ՔԱՊ-ի կողմից ստացել են ամենաբարձր գնահատականները։ Նորմեդում կատարվում են լայնածավալ հետազոտություններ, ներառյալ արյան և մեզի ընդհանուր կլինիկական հետազոտություններ, կոպրոլոգիա, սերմի որակի վերլուծություն, արյան և մեզի կենսաքիմիական հետազոտություն, կոագուլոլոգիա, իզոսերոլոգիա, իմունոլոգիա, հորմոններ, վարակներ, ուռուցքային մարկերներ, անեմիայի ախտորոշում, աուտոիմունային հիվանդությունների մարկերներ, դեղերի վերահսկում, ալերգիաների ախտորոշում, բջջաբանություն, հիստոլոգիա, մանրեաբանություն, ՊՇՌ մեթոդով ախտորոշում։ Ծառայությունների ինլայնված շարքը համալրում են նաև ուլտրաձայնային հետազոտության մեթոդները՝ դենսիտոմետրիան, կոլոնոսկոպիան, գաստրոսկոպիան, ցիստոսկոպիան, ֆիբրոսկոպիան և այլն։ Նորմեդ բժշկական կենտրոնի հուսալիության լավագույն երաշխիքներն են որակի առումով առավելագույն թափանցիկությունը, հետազոտությունների կատարման գրանցված մեթոդների կիրառումը, նմուշարման, փոխադրման և նյութերի պահպանման կանոններին խիստ հետևելը։ Արյան ստուգման անվտանգ ընդհացակարգ, տնային կանչ, անվճար խորհրդատվություն, հետազոտությունների արդյունքների տրամադրման հնարավորություն հայերեն, ռուսերեն և անգլերեն լեզուներով, ֆաքսի և էլեկտրոնային փոստի միջոցով։ Նշվածները ևս Նորմեդ բժշկական կենտրոնում ապահովված են յուրաքանչյուր այցելուի համար։ Նորմեդ բժշկական կենտրոններ գործում են Երևանում, Գյումրիում և Վանաձորում։ Բոլոր 4 կենտրոնները շահագործման հանձնման պահից հագեցած են ամենաժամանակակից աշխարհի լավագույն ֆիրմաների արտադրության սարքավորումներով և համալրված են որակյալ Ռուսաստանի Դաշնությունում և Եվրոպայում վերապատրաստված և կատարելագործված կադրերով։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ, Երևան, Վանաձոր։ Արտակարգ իրավիճակների նախարարության հրամանով հունվարի 15-ից Արագածոտնին և Լոռու մարզերի հատման վայրում ստեղծվել է հենակետ, որը ծառայում է ձնաբքի մեջ հայտնված քաղաքացիներին։ Այս նախաձեռնության իրականացումը առավել քան օրակարգային էր, քանի որ հատկապես այդ հատվածում հաճախ են խցանումներ առաջանում։ Իհարկե, խոսքը ձմռան մասին է։ 2016 թվականի հունվարի 15-ին Արագածոտնի և Լոռու մարզերի հատման վայրում Ծիլքար համայնքի մոտ արտակարգ իրավիճակների նախարարի հրամանով ստեղծվել է հենակետ, հաշվի առնելով երկու մարզերը միացնող ոլորաններում դժվար անցանելիությունը։ Այն նախատեսված է ոչ միայն ձնաբքի հետևանքով առաջացած խցանումներից մեքենաները հանելու, այլ նաև խնդիրները վերացնելու համար։ Քաղաքացիների համար վրաններում ստեղծված են համապատասխան հարմարությունները։ Բոլոր փրկարարները տիրապետում են առաջին բուժօգնությանը, նշեց Արագածոտնի մարզի փրկարարական վարչության բնակչության պաշտպանության բաժնի ավագ հրահանգիչ փրկարար ծառայության լեյտենանտ Գևոր Կավակյանը։ Ունեցել ենք դեպքեր հիվանդների հետ կապված գյուղերի ճանապարհները փակ լինելու ժամանակ, հիվանդներ ենք տեղափոխել, որտեղ նաև մեր փրկարարներն են առաջի բուժօգնություն ցուցաբերել։ Հունվարի 15-ից մինչև հիմա հենակետային ուժերի կողմից արգելափակումից դուրս է բերվել 271 մեքենա, որոնց ուղևորների քանակը եղել է 780։ Հենակետում անհրաժեշտ օգնություն է ստացել ևս 4 քաղաքացի։ Եղել են քաղաքացիներ նաև, երբ տեղափոխել ենք ժամանակավոր վրանային ժամանակավոր հենակետ, որոնք նաև գիշերել են ստեղ, օգնություն է ցուցաբերվել։ Ճանապարհների անանցանելիության պատճառով փրկարարները հարակից տարածներից հիվանդներ են տարել վրան, որտեղից էլ շտաբ բուժօգնության անձնակազմը նրանց տեղափոխել է հիվանդանոց։ Մեր փրկարարները բուժ աշխատողների հետ միասին ցուցաբերեցին առաջի բուժօգնություն և տեղափոխեցին ծաղկովութի բժշկական կենտրոն։ Քաղաքացին փորձել էր ոտքով գյուղից գալ դեպի ապարան քաղաք, ցրտահարվել էր, չէր կարողանում շարունակել, ազանգը ստացանք, մեկնեցին փրկարարները, քաղաքացուն ցուցաբերեցին օգնություն։ Գևոր Կավակյանը նշեց, որ հենակետը գործելու է այնքան ժամանակ, մինչև քաղաքացիներին օգնության անհրաժեշտություն չլինի, իսկ արտակարգ դեպքերը նշված ճանապարհատվածում շարունակվում են։ 500 մեքենա մոտ 1 ժամ զնաբրքի և մերկասառույցի պատճառով մնացել են խցանման մեջ։
Ճանապարհի վատ տեսանելիության պատճառով եղել են նաև վթարներ, իսկ ցանման մեջ գտնվող քաղաքացիներին օգնության են հասել փրկարարները։ Վտանգը դեռևս չի անցել։ Ճանապարհին կա մերկասառույց։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ձիլքար։ Մեր հաջորդ տեսանյութը պատմում է լորու մարզային հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչության մասին, ներկայացնում է Անի Հարությունյանը։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության պետական հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչության լորու մարզային կենտրոնը ստեղծվել է 2005 թվականին։ Մինչ այդ գործել է տարածքային կառավարման նախարարության առընթեր։ Տեսչության գործառույթները բազմաթիվ են, այստեղ պարզում են հրդեհների առաջացման պատճառները, պատասխանատվության ենթարկում մեղավորներին, կատարում են տեսչական ստուգումներ, կարողջական աշխատանքներ տանում բնակչության շրջանում հրդեհների դեպքում առավելագույնս վնասներից խուսափելու համար։ Մեր գործառույթները տեսչական գործառույթներ են, հրդեհների հետ կապված դեպքերով հետաքննչական մարմին ենք, կատարում ենք հետաքննություն, պարզաբանում հրդեհների առաջացման պատճառները, մեղավոր անձիկ, նյութական վնասները, քարշական աշխատանքներ ենք տանում բնակչության մեջ հրդեհային անվտանգության կանոնների պահպանման ուղղությամբ, կատարում ենք տեսչական ստուգումներ, հրդեհատեխնիկական հետազոտություններ։ Տեսչությունն ունի 8 աշխատակից և 2 ենթաբաժին հրդեհների վերլուծության և քարոշչության բաժնում հաշվառում են բոլոր հրդեհները, վերջիններիս հետ կապված կատարվում է վերլուծություն, պարզում են պատճառները և գտնում մեղավորներին։ Տեսչական բաժնում զբաղվում են հրդեհատեխնիկական հետազոտություններով և ստուգումներով կառավարության կողմից հաստատված ստուգաթերթերի միջոցով, ինչպես նաև արտադրական վտանգավոր օբյեկտների հետազոտություններ են կատարում, որոնց արդյունքում անհամապատասխանություն հայտնաբերելու դեպքում կազմվում է վարչական գործ։ Հրդեհատեխնիկական խախտումների դեպքում տույժը կազմում է 25,000-ից մինչև 250,000 դրամ, իսկ արտադրական վտանգավոր օբյեկտների խախտումների դեպքում կազմվում է վարչական արձանագրություն, տույժը կազմում են թուփ մինչև 2 միլիոն դրամ։ Զբաղվում ենք նաև քաղաքացիների դիմում բողոքներով, նախագծերի քննարկում, ավարտական ակտերի եզրակացությունների տրամադրում, ընդունող հանձնաժողովի կազմում հոխատկացումներ, կանխարգելիչ միջոցառումներ հրդեհների կանխարգելման նպատակով քարոշչական աշխատանքներ։ Լոռու մարզային հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչության պետ Զավեն Ղևոնդյանի անհանգստության առիթը մեկն է բնակչության շրջանում իրազեկության պակասը։ Մարդը երբեւր իրազեկված է, բնականաբար նաև պաշտպանված է։ Իրազեկված մարդը միշտ պաշտպանված։ Պետք է այնպես անել, որ մեր բնակչության սահմաններում բոլորը իրազեկվեն։ Մոլորակ լրատվական այսուհետ կանրադառնակառույցին և առավել մանրամասն կխոսի, թե ինչպես պահպանել անվտանգության կանոնները։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Խոսենք նաև շուկայում և նախորդային մեծ արձագանք գտած նեռան մասին։ Շարունակում ենք հիշեցնել, որ վաճառքում հայտնվել է ներկված նուռ, վտանգը տարբերելու լավագույն զենքը խոնավան ձեռոցիկն է, առավել պարզ տեսանյութում։ Կարունն արդեն մոտ է, սակայն մարզկենտրոնի շուկայում գներն այնքան էլ ցածր չեն։ Վաճառողներից ոմանք դժգոհում են առևտրի պասիվությունից, չնայած որ նրանց կարծիքով գները հարմար են բոլորին։ Տաղավարներում առատություն է, սակայն գնողականությունը ցածր է, գնային կտրուկ փոփոխություններ չեն եղել։ Նույնիսկ անցած տարիների համեմատ բավականին մատչելի են մրգերը, նշում են վաճառողները։ Ամենահաճախ վաճառվող միրգը, ինչպես ամեն տարի, այս տարի ևս խնձորն է։ Դե մի մոտ սաղնույն գներն է մնացել, ջանիկ մերնեմ։ Սաղ էժանացել է, ժողովրդն էլ նորմալ առնում, հա։ Համարյա նույնն է մնացել, սիրուն ջան։ Չնայած թվացյալ ցածր գներին, գնորդների տրամադրվածությունն այլ է, չկա աշխատանք, չկա գումար, ինչ կարևոր է, թե շուկայում ինչ գներ են։ Հատկապես նոր տարվա գնումներից հետո այս շուկայական վիճակը խայտառակություն է։ Մարդիկ համարյա թե կարելի ասել սնանք վիճակում են, ապրելու ոչ մի միջոց չունեն։ Դե վաճառողները երևի թե նրանք էլ են նույն տնից չեն, բայց դե բոլորը նույն հալից են էլի։ 1400 դրամ է կարմիր բազուկը, դա մոտել էլ մալականի կաղամբը դրած 500 դրամ է։ Հիմա ամենակարևորի մասին նախորդային Վանաձորի շուկաներից մեկից գնվել է նուռ, որը պարզվում է ներկված է եղել կարմիր գույնով։ Սա իհարկե հասկանալի է, մրգի տեսքն առավել գեղեցիկ դարձնելու նպատակի հետապնդել, բայց տարօրինակ է, որ համապատասխան կառույցների աչքից վրիպում են նման վտանգավոր երևույթները։ Նախանրաժեշտ է հասկանալ, ինչ ներկ է օգտագործվել, ի վերջո այդ ներկը կարող է և թունավոր լինել, հետո պետք է հասկանալ, ի վերջո ով է պատասխանատու նման երևույթները կանխելու համար։ Փաստն այն է, որ այս կերպ հաճախորդին խաբում են և նաև վտանգում նրա առողջությունը։ Մոլորակ լրատվականն իր խոսքն ուղղում է առաջին հերթին
վաճառողներին, հետո նաև գնորդներին։ Հորդորում ենք, նուր գնելուց առաջ խոնավանձրոցիկով փորձեք մաքրել այն, միանգամից պարզ կդառնա այն ներկված է, թե ոչ։ Ի վերջո, անհրաժեշտ է բացահայտել նման խայտառակ ճանապարհով հաճախորդներին, գրավողներին և ենթարկել պատասխանատվության։ Հույս ենք հայտնում, որ այդպես էլ կլինի, իսկ մինչ այդ հիշեցնում ենք, նուր գնելուց առաջ դրա ներկված լինել չլինելը կարելի է պարզել խոնավանձրոցիկով։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հաճելի հանգստյան կիրակի եմ մաղթում, ցտեսություն։